Ինտերի նախկին կիսապաշտպան Արտուրո Վիդալը ֆուտբոլիստ Ալեքսիս Սանչեսին խորհուրդ է տվել հեռանալ Ինտերից ու հայտարարել է, թե Ինտերի և Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանը չի կարող խաղալ Սանչեսի փոխարեն։ Վիդալը նաև անվայելուչը արտահայտվել Հենրիխ Մխիթարյանի հասցեին. Ալեքսիս, եթե լսում ես ինձ, խնդրում եմ հեռացել Ինտերից։ Հեռուստահաղորդման ժամանակ ասել է Չիլիի հավաքականի կազմում Սանչեսի նախկին թիմակիցը, որն այժմ խաղում է Ատլետիկո Պարանայինսում։ Մխիթարյանը, ինչպես կարող է Սապուշ Ալեքսիսի փոխարեն խաղալ, նախաղում է, իսկ Ալեքսիսը ոչ, դա խելագարություն է, օգտագործելով անվայելուչ բառապաշար ասել է նա։ Հիշեցնենք, որ ասելի է 17-րդ տուրի Ինտեր Վերոնա խաղում Հենրիխ Մխիթարյանը հայտնվել է ներաձուրինների մեկնարկային կազմում։ Ալեքսիս Սանչեսը խաղադաշտ է դուրս եկել մրցավեճի 83-րդ րոպեին, որում հաղթել են Սիմոնե Ինձագիի սաները։ Ընթացիկ մրցաշրջանում Հենրիխ Մխիթարյանն Իտալիա առաջնությունում անցկացրել է 19 հանդիպում, խփել է 2 գոլ և կատարել 5 արդյունավետ փոխանցում։ Սանչեսի անվան դիմաց 8 խաղ է առանց գոլի։